Վրաստանի կրթության և գիտության նախարարության որոշմամբ և արդարադատության նախարարության համաձայնագրով սկսած 2012 թվականից Վրաստանի բոլոր շրջանավարտները իրենց ավարտական վկայականները ստանում են տվյալ շրջանի քաղաքացիական ռեեստրից։ Ի տարբերություն անցած տարվա հետ այս տարի վկայական ստանալու համար քաղաքացիական ռեեստր են դիմել 250 շրջանավարտներ։ Այս ամենի մանրամասը ներկայացրեց քաղաքացիական ռեեստրի Ninos Media Service կենտրոնի պետ Սերգեյ Կարախանյանը։ Հունիսի 20-ից մենք սկսել ենք լարիվ բազային ատեստատների հերանցելը և տալը, մինչև նայք ոնց են, մինչև դեկտեմբերի 31-ը կոչվում են իրանք, այսինքն վերցնում են առաջի անգամը և եղնում են ձերի։ Դեկտեմբերի 31-ից հետո արդեն նրանք այս տարվա շրջանավարտներին հաշվում են որպես կրկնօրինակ և նրանք արդեն գումարով են վերցնում։ Պետք է համաժեք գումար մեծին։ Ուրեմն սահմանափակում չէ կա, կարող են ցանկացած պահում գալ և վերցնել։ Ուրեմն չափահասների պահով չափահասները իրանք են դիմում կամ ցանկացած անձ, որոնց որ իրանք հիազորում են։ Իսկ անչափահասները իրանք կարող են իրանք էլ դիմել ստանալ, նաև կարող են ստանալ նրանք ծնողները։ Իհարկե պետք է ներգրավվի ծննդյան վկայական։ Այս տարի մենք սկսել ենք շրջանավարտներին ավարտական վկայականները տալը, այս պահին մեզ դիմել է մոտավորապես մինչև 250 շրջանավարտ, կարող ենք սպասարկել նրանց, մենք պատրաստ ենք սպասարկելու։ Սերգեյ Կարախանյանի խոսքերով շրջանավարտները իրենց վկայականը ստանալու համար կարող են դիմել մինչև դեկտեմբերի վերջ։ Ինչպես նաև վկայականը ստանալու համար կա նաև սահմանված գումարային չափեր, ելնելով իհարկե աշխատանքային օրից։ Բացի այս ամենից, այս տարի կա մի փոքր փոփոխություն կապված մեդալակի շրջանավարտների հետ։ Եթե նախկինում շրջանավարտների վկայականների մեջ նշվում էր նրա մեդալի մասին, ապա այս տարի այն չի նշվում։ Կերստան վկայական էր, ատեստատը պետք է միջել 50 լարի, երկու աշխատանքային դեպքում 40 լարի, 3 աշխատանքային դեպքում 30 լարի, 5 աշխատանքային դեպքում 20 լարի և 10 աշխատանքային դեպքում դա ձերի է։ Ուղղությունը, այսինքն, առաջ ոսկե և արծաթու մեդալագիր աշակերտները, շրջանավարտները հենց ատեստատների մեջ, վկայականի մեջ բարետ կնիքը, ոսկե կամ արծաթյա, հիմա դա չի նշվում, այսինքն ատեստատի մեջ դա չի երևում, իհարկե նրանք կստանան համապատասխան սերտիֆիկատներ դրա համար։ Բացի այն, որ ավարտական վկայականը փաստում է քո դպրոց գնալու ու 12 տարի սովորելու մասին, այն նաև շատ կարևոր դեր ունի քո ապագայի մեջ, քանի որ եթե անձը ցանկանում է ուսումը շարունակել բարձրագույն ուսումնական հաստատություններում, ապա վկայականի արկայությունը անհրաժեշտ է։ Я удачно сдала экзамены. На первом семестре сдала по 3 экзамена, потом остальные 4 в этом году. Все прошло успешно. Сегодня я получила свой аттестат, чтобы в дальнейшем продолжить свое обучение здесь, в Грузии. Надеюсь, все будет хорошо. Также я желаю удачи всем тем, которым не удалось получить аттестат. Конечно же, перед компьютером сдавать экзамен иногда сложновато, но надеюсь, что в будущем все сложится. Я завершил этот процесс, кнутуне хаджо ханзнелов, стаца вкаякан, тимеле ястев, որպեսի ստանամ վկայականս։ Եվ այսօր ստացա վկայականս, շատ շնորհակալություն։ Այո, ուսումը շարունակելու եմ Վրաստանում, քանի որ այստեղ եմ ապրում և սիրում եմ իմ երկիրը, սովորել եմ այստեղ։ Ավարտական վկայականներից բացի մեկ նորույթ ևս մեր շրջանի բնակիչներին կապված անձահաստատող էլեկտրոնային փաստաթղթերին։ Ինչպես այս մասին տեղեկացրեց քաղաքացիական ռեեստրի Ninos Media Service կենտրոնի տնօրենը, արդարադատության նախարարության նոր որոշման համաձայն կապված առաջիկա ընտրությունների հետ կանցկացվի ևս մեկ ակցիա։ Մանրամասը ներկայացրած Սերգեյ Կարախանյանը։ Ավարտվեց ակցիայի պահով մենք սպասարկեցինք համարյա 1000 քաղաքացի, այսինքն 1000 մեր շրջանի բնակիչներ, Հայաստանի քաղաքացիներ կարողացան էլեկտրոնային անձահաստատող փաստաթուղթը փոխել մեր ձերի։ Ուրեմն ես ինչպես ասեցի, որ մեր արդարադատության նախարարությունը միշտ աշխատում է ստեղծել
պայմաններ բարենավաստ քաղաքացիների համար, որպեսզի իրանք ինձ համար ավելի հեշտ ու մատչելի լինի ազնագիրները էլեկտրոնային անձնապաշտպանները փոխելու։ Դրան է վերաբերվում նաև ակցիան, որը կսկսվի 15-ը, ուրեմն 15 հունիսից մինչև 15 սեպտեմբերը, ակցիան կվերաբերվի 18 տարեկան լրացված քաղաքացիներին կամ այն անձանց, որ 18 տարեկան է լրանում է 15-ը հունիսից մինչև 8-ը հոկտեմբեր ժամանակաշրջանում, նրանք կարող են ու իրանց ազնագիրների ժամկետը անցած է, վերջացած է, անբավարար, նրանք կարող են անվճար փոխել իրանց էլեկտրոնային անձնապաշտպանական պաստառները։ Կապված անձնագրերի հետ կարող ենք ասել, որ արտահայտության նախարարության կողմից նման ակցիաներ իրականացվում է գրեթե միշտ, որը ինչու՞ չէ նաև թեթևացնում է մարդկանց հոգսերի մի որոշ մասը։